Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Կծիծաղամ այդ բառի վրա։ Ինչի՞։ Որովհետև սուտ է դա։ Տանուլ կտա ամբողջ Հայաստանը։ Չի կարա բերի։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ, որովհետև մենք թույլ ենք այս բան, զենք չունենք։ Ուժեղը մենակ կարող է խաղաղություն ձեռք բերի։ Ոչ։ Ինչի՞։ Խաղաղությունը չի կարող լինել թուրքի հետ, որ ամբողջ կյանքը մեզ կոտորել է։ Ո՞նց կարող ես խաղաղություն ստեղծես կամ ընկալես, որ խաղաղություն կարող է լինի։ Ո՞նց։ Դա ոչ մեկը չի կարող պատասխանել։ Ըստ ձեզ։ Ես էլ չեմ կարող ասել։ Դե փորձը մը, բայց տեսնանք կստացվի։ Որտեղ մի քիչ բան է, էլի։ Եթե կամքից մարդ ուժեղ չի լինում, իրական խաղաղության մասին խոսել է, ոնց է դա, ճիշտ է դա անում։ Չեմ կարող։ Ինչի՞։ Դե արդեն խորան։ Որտեղ խաղաղությունը հենց խաղաղությունը ինքնիսկյան չի գալիս։ Խաղաղությունը գալիս այն ժողովրդի համախմբվածությունից։ Դե իրեն ասելով հա։ Իսկ ձեր մտածելով։ Մտածելով չէ։ Իմ կարծիքով, եթե խաղաղությունն է, բալաներից չէին տանի կոտորեն ջիգեր։ Չէ երևի։ Որտե թույլ է ինքը։ Ոչ։ Ինչու՞։ Ինչ կարամ ասեմ։ Ասեք, աչքի տեսած չեմ վախենում։ Ես կարամ ասեմ, հետո քաղաքական գործերից հեռու եմ։ Դժվար հարց է, բայց ինքը չի բերելու խաղաղությունը, պետք է քո բանը բերի։ Իր այդ մարվեն հարցերը վերլուծվի։ Մենակ Փաշինյանը հարցը չի լուծում։ Պետք է խոսք ունենա քո բանի հետ, Ադրբեջանի ղեկավարի հետ, Թուրքիայի հետ, պետք է կարեն, լեզու ճարեն իր հետ, որպեսզի երկիրը խաղաղ լինի։ Իրար հետ Իսկ նա կարող է խաղաղություն բերել։ Ըստ ձեզ։ Դա հարց է, էլի չեմ կարող արտահայտեմ այդ միտքը։ Հիմա այսքան պատերազմ եղավ իրա օրոք թեկուզ։ Ինքը ինչ խաղաղություն բերեց։ Ինքը միայն սահմանի կորուստներ տվեց։ Այդ 5000 հոգին, որ զոհվեցին, ինչքան ունենք մենք Բաքվի բանտերում։ Բացի այդ էլ այսքան էլ սահման կորցրեցինք, մինչև հիմա հələ նրանք սահման են ուզում։ Էն որ ինքը հանձնվում է արագ-արագ, ընկնում է, հա, դե ստորագրենք, հողը տանք, մենակ թե կռիվ չլինի։ Խաղաղությունը պարտվելով չեն բերում, խաղաղությունը հաղթանակով են հաստատում։